Եթերում հեքիաթի ժամն է։ Հեքիաթ ոսկի քաղաքը Հովհաննես Թումանյանի թարգմանությամբ։ Ժուկով ժամանակով Հնդկաստանի Բենարես քաղաքում տիրելիս է լինում Ուքանա թագավորը։ Օրերից մի օր մեռնում է նրա սիրելի կինը։ Դժբախտ թագավորը չի կարողանում մխիթարվի ոչ մի բանով, իրեն որսորդության է տալի։ Մի անգամ էլ, երբ որսի է դուրս գալի, անտառում մի գեղեցիկ փոքրիկ աղջիկ է գտնում, ուրախանում, աշխարհով մին է լինում, առնում տուն է բերում, որդեգրում, անունը դնում Քանաքարա։ Մեծանում է Քանաքարան, դառնում է տխուր թագավորի միակ մխիթարանքը։ Երբ հասնում է ամուսնության ժամանակը, թագավորը հրավիրում հավաքում է իր երկրի երիտասարդ արքայազուններին ու իշխանազուններին, որ նրանց միջից ընտրություն անի Քանաքարան, բայց աղջիկը դուրս չի գալիս իր սենյակից։ Հայրիկ, ասում է, գիշերս մորս հոգին երազ եկավ ինձ։ Ասավ Քանաքարա, շատ շատերը կխնդրենք ու ձեռքը, չխաբվես ոչ գեղեցկության, ոչ քաջության, ոչ հարստության, որովհետև անբախտ կլինես, որին էլ ընտրես քեզ ամուսին, ընտրի միայն նրան, ով իր կյանքում գոնե մի անգամ եղած լինի ոսկի քաղաքում։ Շատ լավ աղջիկս, ասում է բարի ծերունին։ իմաստուն են երազները, ու մորոդ հոգին քո երջանկության համար է խոսում։ Ես այդպես էլ կհայտնեմ հավաքված փեսացուներին, ինչպես ազդել է երազը ու ինչպես քո սիրտն է ուզում։ Նրանք աշխարհ տեսած մարդիկ են և անշուշտ նրանց մեջ կգտնվեն էնպեսիները, որ իրենց կյանքում գոնե մի անգամ եղած են ոսկի քաղաքում։ Էսպես էլ հայտնում է թագավորը հավաքված արքայազուններին ու իշխանազուններին։ Երբ ոսկի քաղաքի անունը լսում են, ամենքը նայում են իրար երեսի ու զարմանքով վեր են քաշում ուսերը։ Այդպես քաղաք մենք չենք էլ լսել մեր օրում, ուր թե տեսել։ Նստում են ձյանքը ու իրար ետևից հեռանում, ցրվում իրենց աշխարհքները։ Բենարեսում մի երիտասարդ է լինում, Դիվանա անունով, մի շռայլ զվարճասեր երիտասարդ է լինում Դիվանան։ Իր կարողությունը խնջույքներում ու քեֆերում վատնած, դատարկ, ձանձրացած կյանքից ու աշխարհքից։ Հենց որ թագավորի աղջկա որոշումը լսում է, մտածում է. Այ քեզ լավ դեպք աշխարհքում մի քիչ էլ զվարճանալու, միանգամից և կհարստանաս և գեղեցիկ կին կունենաս, և ինչպես ոչ ոքի մտքով չի անցել, գնասի, տեսել է ոսկի քաղաքը ու ամուսնանա հետը։ Վեր է կենում շիտակ գնում Ուքանա թագավորի պալատը։ Հայտնեցեք չքնաղ Քանաքարային, որ ես երիտասարդ Դիվանաս եղել եմ ոսկի քաղաքում։ Ամբողջ պալատը թնդում է ցնծությունից, վերջապես եկավ սպասած հերոսը։ Ներս համեցեք, Խնդրում են դրանիկները ու ներս են տանում երիտասարդին գեղեցիկ Քանաքարայի մոտ։ Քանաքարան խնդրում է նրան, որ պատմի, թե ինչ բան է ոսկի քաղաքը, ու Դիվանան սկսում է իր սուտ պատմությունը։ ոսկի քաղաքը էլ մի ասի տիրուհի, թե ինչ զարմանալի բան է այդ ոսկի քաղաքը, որ ես ընկա մեջը։ Առևտրական գործերով անցնում էի աշխարհից աշխարհ, հազար ու մի աշխարհ ընկա, հազար ու մի քաղաք տեսա, հազար ու մի հրաշալիքներով լիքը։ Մի անգամ էլ մի աշխարհքում, որի անունը լեզվից ծերին է, հիմիկ ասեմ որտեղ որ է, տեսնեմ հեռվում մի ահագին տարածություն վառվում է արևի տակ, ինչպես մի հսկայական հրդեհ։ Էս ինչ հրաշք է, հարցնում եմ ընկերներիս։ Ոսկի քաղաքն է, ասում են ինձ։ Ճշմարիտ, որ ոսկի քաղաք։ Մոտենում ենք, ինչ տեսնենք։ Տները ոսկի, ծառերը ոսկի, փողոցները ոսկի։ Մարդիկ էլ ոչ աշխատում են, ոչ չարչարվում, նստած ուտում խմում են։ Դուրս արեք էս անամոթ ստախոսին, բարկացած կանչում է Քանաքարան, և վզին տալով դուրս են անում երիտասարդ Դիվանային, և պալատը
նորից ընկղմվում է տխրության մեջ։ Բայց այն օրվանից, ինչ երիտասարդ դիվանան տեսնում է գեղեցիկ քանաքարահին, սիրահարվում, փոխվում, դառնում է բոլորովին ուրիշ մարդ, քունը փախչում է նրա աչքերից, գիշեր-ցերեկ միայն է մտածում, որ գնա գտնի ոսկի քաղաքը, ուր ուզում է լինի, ու գա պատմի քանաքարային։ Թողնում է տուն ու տեղ, հերնումեր, գլուխը փեշն է դնում ու գնում, որտեղ ես ոսկի քաղաք, քեզ եմ գալիս։ Գնում է գնում, ամեն պատահողի հարց ու փորձ է անում, ոչով չի էլ լսել ոսկի քաղաքի անունը, ուր մնաց թե տեղն ասեր։ Մի օր էլ դիվանան հոգնած տխուր անց է կենում մի խոր անտառով։ Տեսնում է մի ծառի վրա նստած մի մեծ արծիվ։ Նետն ու աղեղը պատրաստում է, որ զարկի, մին էլ Աստծո հրամանով արծիվը լեզու է առնում ու ասում. Ինչու ես ինձ սպանում, ով բարի մարդ, առանց են էլ վիրավորված եմ ես, որ սկանի նետը մտել է թևիս տակը, անտանելի ցավ է տալիս ու արունակամ է անում ինձ, եթե գտաս, նետը հանես ու առողջացնես ինձ, ես քեզ այն լավությունը կանեմ, ինչ որ միայն արծիվը կարող է անել։ Զարմանում է երիտասարդ դիվանան, թե ինչպես է անլեզու հավքը խոսում մարդկային լեզվով, ապա ուշաբերվելով մոտ է գնում, ծառիցը վեր է բերում վիրավոր արծվին, նետը հանում է թևի տակից ու տանում անտառում մի խրճիթ, սկսում է բժշկել։ Արծիվը առողջանում է ու դիմում է դիվանային. Ես քեզ խոսք տվի, թե քեզ այն լավությունը կանեմ, ինչ որ միայն արծիվը կարող է անել։ Խոսք եմ տվելու, խոսքս խոսք է, պետք է կատարեմ, ինչ էլ որ սիրտդ ուզի, լեզուտ ասի, ասա տեսնեմ, ինչ ես ուզում։ Ու նստում է երիտասարդը, պատմում արծվին իր պատմությունը, աղաչում, որ իրեն տանի ոսկի քաղաքը։ Դժվար բան ուզեցիր, բայց արծվի համար չի դժարը։ Դու միայն ամուր կացի մեջքին, դեռ ջրակները չվարած քեզ վեր կբերեմ ոսկի քաղաքում։ Ասում է արծիվը ու վեր թռցնում երիտասարդին, բաց է անում իր հսկայական թևերը, բարձրանում է մինչև ամպերը, սլանում հեռու դեպի արևլուս, երկյուղից ու արագությունից գրեթե շնչասպառ է լինում, ուշքից գնում է դիվանան, մին էլ այնտեղ է ուշքի գալի, որ արծիվը ծղրտում է։ Ահա ոսկի քաղաքը։ Ու իջեցնում է գետին, աչքը բաց է անում դիվանան, առջևը կանաչ այգիների մեջ թաղված տարածվում է մի քաղաք, կապույտ գետը ոլորվելով անցնում է նրա միջից, հեռվից շատ ծանոթ քաղաքների նման մի քաղաք, եւ այն էլ փոքրիկ քաղաք, առաջ է գնում, չորս կողմը բարելից այգիներ, զմրուխտ կանաչ, հազարագունի ծաղիկներ, օդը լիքն է թարմությունով ու բուրմունքով, թռչունների ծլվլոցով ու ջրերի կարկաչով, եւ նրանց հետ միախառնվելով հնչում են մարգերում ու այգիներում աշխատողների երգերը։ Ախ, ինչ լեն է աշխարհքն ազատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչքան լիքն է, ինչքան առատ, այս կյանքի համար, ամենքի համար։ Ախ, ինչ լավն է աշխատանքը, առողջ ձեռքով, խաղաղ հոգով, ինչ անուշ է հոսում կյանքը, լիքը սիրով, ծաղկով, երգով։ Երջանիկ մարդիկ, մտածում է դիվանան ու դիմում է նրանց։ Ասացեք, աղաչում եմ, ով երջանիկ մարդիկ, ինչ է այս քաղաքի անունը։ Ոսկի քաղաքն է սա, բարի օտարական։ Իսկ դուք ծառաներ եք, որ բանում եք ձեր տերերի այգիներում, թե մենք տեր ու ծառա չգիտենք։ Իսկ ձեզ ով է կառավարում։ Գոհար թագուհին։ Շատ զորեղ թագուհի է երևի։ Այո, նա գիտի երջանկացնելու գաղտնիքը։ Արդյոք կարելի է նրան տեսնել։ Նրա դուռը բաց է ամենքի առջև, իսկ օտարականներին միշտ նրա մոտ են տանում եւ քեզ էլ կհրավիրեն անշուշտ։ Ճշմարիտ որ ներս է մտնում քաղաքը թե չէ, դիվանային խնդրում են Գոհար թագուհու ապարանքը։
Ապարանքում երբ կերակրվում է, կազդուրվում ու հանգստանում, հրավիրում են Թաքուհու մոտ։ Թաքուհին մի շատ բարի ու ազնիվ կին է լինում եւ այնքան չքնաղ, որ հրեղեն փարեղեն մի արարած է թվում դիվանային։ Կախարդ որ կախարդ, հենց մի տեսնելով կախարդում է նրան։ Ինչն է քեզ բերել մեր աշխարհը, երիտասարդ օտարական, հարցմունք է անում դիվանային։ Վիշտն է քեզ հալածում, թե բախտն է քեզ առաջնորդում, եւ ինչով կարող ենք օգտակար լինել քեզ։ Թաքուհու ազնվությունից ու հարցմունքից ոգևորված դիվանան սրտաբաց պատմում է մի առ մի, թե ով է ինքը, ինչ է եկել իր գլուխը եւ ինչպես է հասել ոսկի քաղաքը։ Միշտ լավ է, ասում է Թաքուհին, երբ մարդիկ թողնում են իրենց ված սովորություններն ու կրքերը, լցվում են բարձր կարոտով ու ձգտում են, գնում են հասնելու մի բարձր նպատակի, թե կհասնեն լավ, թե չեն հասնի, դարձյալ միշտ լավ է ու լավ, որովհետև կյանքը ոչ այլ ինչ է, եթե ոչ ձգտումն ու ճանապարհ։ Իսկ երջանկությունը Աշխատել լավ ճանապարհի վրա ու գոհ լինել իր ունեցածով։ Էդ է երջանկությունը։ Ուրիշ ոչինչ։ Իսկ ես կարծում եի, ձեր քաղաքը լիքն է ոսկով եւ նրանից է, որ գոհ ու երջանիկ են ձեր մարդիկը։ Հայտարարում է զարմացած դիվանան։ Ոսկի, քմծիծաղ է տալիս Գոհար Թաքուհին, ոսկին մետաղ է, որ հողից է դուրս գալի։ Երջանկությունը զգացմունք է, որ սրտից է բխում։ Ինչ կապ կա նրանց մեջ։ Իսկ ես կարծում էի, ահռելի բանակ ունեք եւ զենքի ուժով եք պահպանում ձեր երկրի սքանչելի կարգն ու խաղաղությունը։ Օ երբեք, ահն ու սպառնալիքը եւ խաղաղությունը իրար չեն տեսել եւ միասին չեն ապրում։ Իսկ ես կարծում էի, թե դուք հազարավոր ոսկե գմբեթ տաճարներ ունեք, նրանց մեջ անդադար աղոթում են ձեր հոգևոր հայրերը ու Աստծո աչքը քաղցր են պահում ձեզ վրա։ Ոչ բարեկամ, մենք բնության ընդարձակության մեջ ենք պաշտում նրան եւ միջնորդներ չենք ճանաչում մեր հոգու ու նրա մեջ։ Սքանչելի երկիր։ Բացականչում է դիվանան, հիշում է իր հայրենի երկիրն ու ընկնում մտքի տունը։ Ապա կախարդ Թաքուհին տանում է, ման է ածում դիվանային իր ապարանքի սրահները։ Սրահներից մեկում դիվանան տեսնում է պատիցը կախած մի աղջկա պատկեր։ Վա, ինչքան նման է։ Բացականչում է ու մնում է առաջը քարացած։ Ում նման է։ Նրա, Ով է նա։ քանաքարան, իմ քանաքարան։ Բայց ով է քանաքարան։ Քանաքարան Թաքուհի, հենց այն աղջիկն է, որի մասին քեզ պատմեցի։ Նրա համար եմ ես հեռացել իմ հայրենի երկրից, ընկել աշխարհից աշխարհ ու արծվի թևով հասել ոսկի քաղաքը եւ կրկին պետք է վերադառնամ նրա մոտ։ Ինչու ես վերադառնում ազնիվ դիվանա, խոսում է գեղեցիկ Թաքուհին, մի վերադառնա, դիվանա, մնա մեզ մոտ, ապրի մեզ հետ, միթե ավելի փարթամ չէ ոսկի քաղաքը, միթե հոյակապ չեն էս ապարանքները, միթե հրաշալի չեն էս կախարդական այգիները, Ոչ, Թաքուհի, ոչ, չեմ կարող։ միթե գեղեցիկ չեմ ես։ Ոչ, չի լինելու, ոչ, չի լինելու։ Այն ժամանակ Թաքուհին պատվիրում է, նավ են պատրաստում ու ճանապարհ է դնում դիվանային դեպի իր հայրենի երկիրը, դեպի քանաքարան։ Ճանապարհին ծովում սաստիկ ալեկոծություն է վեր կենում, նավը գցում է մի կղզի, մի կանաչ կղզի, լիքը ամեն բարիքով ու ամեն գեղեցկությունով, բայց ամենից գեղեցիկը լինում է նրա ջահել տիրուհին, որ դիվանային առաջարկում է ամուսնանա իր հետ, թագավորի այն ազատ ու առատ աշխարհում։ Չեմ կարող նազելի տիրուհի, ես դարձել իմ ճանապարհն եմ շարունակելու, ինչ ուզում է լինի, դեպի իմ հայրենի տունը, դեպի իմ քանաքարան, որ չեմ փոխելու ոչ ոքի եւ ոչ մի թագավորության հետ։ Այս ասելու հետ աչքը ճպում է դիվանան, մինել բաց է անում, կղզու տիրուհու փոխարեն առաջը կանգնած է Գոհար Թաքուհին։ Մի վախենա դիվանա, օ մի զարմանա, անուշ ժպտալով խոսում է նա, տեսնում ես, ոսկի քաղաքի տիրուհին եմ ես, կախարդ Գոհարը, իմ աղջիկն է քանաքարան։
Մանուկ հասակում սև դևը նրան հափշտակեց ու տարավ։ Էն օրվանից ամեն եկվորի ինձ մոտ էի հրավիրում, հարցուփորձ էի անում, պատկերն էի ցույց տալիս, բայց ոչ ոք չէր իմանում, թե ուր է ընկել նա։ Եվ ահա դու եկար նրա սիրով ոգևորված ու վերադառնում ես կրկին նրա մոտ։ Քո սերը փորձելու համար էր, որ ես քեզ արի այն ամեն առաջարկներն իմ քաղաքում, եւ դարձյալ քեզ փորձելու համար էր ես առա ուրիշ կերպարանք։ Քեզ փորձելու համար ստեղծեցի այս փորձանքը ու այս վայելչությունները, որ լոկ երևույթ են միայն։ Այժմ ես հավատում եմ քեզ, հավատում եմ քո սերին ու քո բարությանը։ Դու հիրավի այժմ երջանիկ կանես եւ իմ քանակարային եւ ամեն մարդու։ Վերջապես այժմ դու գիտես երջանկության գաղտնիքը։ Այս խոսքի հետ մի փետուր է կրակում կախարդ թագուհին եւ սև ամպի նման հակընթավոր թևերը փռած հայտնվում է մի մեծ արծիվ։ Տար բացականչում է կինը ու ամեն բան չքանում է դիվանայի աչքից, այնինչ օդի մեջ հնչում է երգը։ Գոհ աշխարից, գոհ իր կյանքից, Սիմուրղ հավքի զմրուխտ թևին, երջանկության հայրենիքից գնում է նա, գնում կրկին։ Գնում է նա վերածնված մաքուր սիրով, բարի սրտով, դեպի երկիրն իր նախահարց, ցավերի տուն արցունքի ծով։ Տանում է նա ուժը ոգու, անվերջ սերը, անհատ բարին, երջանկությունն ամեն մարդու, խաղաղություն ողջ աշխարհին։ Հոգու վրա է լինում Ուքանա թագավորը, որ արծիվը ծղրտում է ու վեր է դնում դիվանային իր հայրենի քաղաքի սահմանում։ Քաղաքն է մտնում դիվանան ու գնում ուղիղ թագավորի ապարանքը։ Հայտնեցեք գեղեցիկ քանակարային, որ ես երիտասարդ դիվանաս գալիս եմ ոսկի քաղաքից։ Ընդունում են ներս, դեմքը տեսնելուն պես քանակարան բարկանում է իր ծառաների վրա։ Միթե չեք ճանաչում սրան, որ ներս եք թողել նորից, միթե են սրիկան չի սա, որ մի անգամ փորձեց ինձ խափի, եւ ահա նորից հանդգնում է, ուզում է իր հին խաղը խաղա, դուրս արեք իսկույն։ Սպասի չքնաղ քանակարա, Խնդրում է դիվանան։ հիրավի, ես նա էի, բայց էլ նա չեմ, ես այժմ ոսկի քաղաքից եմ գալիս, քո կախարդ մոր գոհար թագուհու ապարանքիցն եմ վերադառնում, քո մանկության ննջարանումն եմ եղել, ուր դեռ կախ է արած քո սիրուն պատկերը։ Ես այժմ գիտեմ ինչ բան է ոսկի քաղաքը, ինչ է ոսկին եւ ինչ է երջանկությունը։ Ես այժմ գիտեմ երջանկության գաղտնիքը։ Եվ ամեն բան նստում պատմում է մի առ մի։ Այժմ ես քոնն եմ, բացականչում է քանակարան, եւ աշխարհով մին է լինում ուրախությունից։ Ուքանա թագավորն էլ շնչի է գալիս, օղտ նոր օղտը գիշեր, ամբողջ երկիրը կատարում է նրանց հարսանիքը։ Ամենքն ուրախանում են ու լիանում։ Այս ուրախությունը տեսնելուց հետո ձեր թագավորն էլ կյանքն ու արևը բաշխում է ապրողներին ու մեռնում։ Նրա տեղը թագավոր է նստում դիվանան ու սկսում է իր երկիրը կառավարել այն կարգով, ինչ որ տեսել էր ոսկի քաղաքում։ Ոսկի չկար նրա երկրում, բայց մարդիկ ապրում էին արդար աշխատանքով, գոհ ու երջանիկ իրենց ունեցածով։ Եվ այն ժողովուրդը, որ մի ժամանակ տրտնջում էր, թե աշխարհը նեղ է ու ցավով լիքը, հիմա երգում էր ամենտեղ։ Ինչքան լեն է աշխարհքն ազատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչքան լիքն է, ինչքան առատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչ ազնիվ է աշխատանքը առողջ ձեռքով, խաղաղ հոգով, ինչ թեթև է անցնում կյանքը, լիքը սիրով, ուրախ երգով։ Եթերում հեքիաթի ժամն էր։ Կարդացի Նաիդա Ներսիսյանը եւ Սարգիս Նաջարյանը։